Սիրելի երևանցիներ, սիրելի քաղաքացիներ, մենք այսօր այս պահին Երևան քաղաքի ավականում Հայ Հայաստան խմբակցության մի խումբ ներկայացուցիչներով գտնվում ենք Գոյ թատրոնի դերասանների ստացույցի վայրում։ Այս պահին ուզում ենք հակիր զրույցներ ունենալ պարոն Արթուր Գրիգորյանի հետ։ Պարոն Սահակյան, ինչ ունենք այս պահին, ուր ենք շարունակվելու, ուր ենք հասնելու, ինչ քայլեր կան, նայած որտեղ ենք ապրում, եթե ապրում ենք այնտեղ, որտեղ որ բոլորս գիտենք, գիտեք ոնց է, տեսեք, հիմա եթե մենք հաղթեցինք այս կռվում մեջ և պարտվեցին որոշակի բաները, շատ-շատ մարդ ոտքի կկանգնի, ասես, ստոպ, մի րոպե, ուրեմն տենց էլ է հնարավոր, այսինքն ամեն ինչ պիտի արվի, որպեսզի մենք չհաղթենք, դե մենք էլ այլ տարբերակ չունենք, չհաղթելուց բացի այլ տարբերակ չունենք, դրա համար հիմա շատ դժվար է կանխատեսել ամեն ինչ, այսօր ստացվեց մեր կյանքներ, գտնվում է հակառակ, ասենք ասեմ, ճամբարի ձեռքի տակ, ձեռքի տակ բառացիորեն, այդ մարդիկ հաճույքով դարձել են փիսիկ իրար ձեռքի տակ, հիմա դե մենք էլ տեսնենք էլի։ Շատ սիմվոլիկ է, որ Գոյը դարձել է այսպես ասենք դիմադրության օջախ, որովհետև այս էքսպանսիան, կոնսերվատորիան տեղափոխեք, շկուհերի շենքերը ծախեք, այս կոմերսանտական ինչ-որ բան կա, որ թափառում է օգտում, ոչ մի արժեքային սահմաններ գոյություն չունեն, ու շատ ողջունել է, որ այս դժվարին օրերին Գոյը իր վրա վերցրեց այդ առամարտ առաջամարտիկ դերը, որ ուղղորդ է մշակույթից, արվեստից է սկսվում մեր վերածնունդը, մեր դիմադրությունը, մեր վերականգնումը, այդ առումով շատ սիմվոլիկ դեր եք դուք խաղում, ասես զուտ Գոյի հարցը, սա խավարի մեջ մոնվառելու, հա, ինչ որ հատ դրսևորում է տունը, եթե եւ ես կմիանամ ցանկացած այդպես անտեսված եւ այդ բարերի տակ մցրած կոմերցիոն բառման հիմարություն, ժողովուրդ, այդ բարերը դուք հորինում եք ձեզ համար ձեզ արդարացնելու կոմերցիոն, փողերը ձեր կողքով անցնում, գնում են ուրիշների գրպանները, հանգիստեղ եք դրանում և կատարվում է այլ նախագծեր, հիմա մենք պահպանում ենք մեր տունը, ես կմիանամ նաև ուրիշի տան պահպանությունը սիրով, եթե այդ ամեն ինչը լինի իմ սկզբունքներին համաձայն, ես նկատի ունեմ, շատ եմ ասել եթերներով, ինչ որ թողեցինք մեզ հետ անեն, այդ անպայման անելու են, անպայման, եթե դուք մտածում եք, որ խիղճ կլինի, կլինի ներողություն, նամուս, կլինի ինչ-որ բան, այդ հասկացությունները մոռացեք, ինչ որ թույլ տվեցիք, ինչ որ թույլ տվեցինք, այն են մեզ հետ անելու, չկասկածեք, եկել են անելու, եկել են անելու, առավելի ոչ ծառավ են այդ բանը, էլի, զրոները ծառավ են տենց բաների, դրա համար մենք գործում ենք հիմա զրոների հետ, մարդկային զրոների, մասնագիտական զրոների։ Պարոն Սահակյան, շատ պերճախոս ձևով ներկայացրեց իրավիճակը, ավելացնելու շատ բան չկա, Հայ Հայաստան ավականու խմբակցությունը Գոյ թատրոնի կողքին է, մենք իրենց հետ կապի մեջ ենք, ոչ ենք անում բոլորիդ, անտարբեր չլիներ, և ուժերի ներածնչապով սատար կանգնել թատրոնին։ Մի բան ավելացնեմ, այս տարածությունը բաց է, շատ շնորհակալ եմ Հայ Հայաստան խմբակցությանը, որ եկավ մեր կողքին կանգնել, բայց տարածությունը բաց է, և չգիտեմ, եթե հետաքրքրություն կլինի, կարող եք այցելել, հասկանալ, լինել կամ չլինել մեր կողքին։ Շատ լավ, պարոն Սահակյան, շնորհակալություն, մոտենանք ժողովրդին, առայժմ ժողովրդին։